Kani dragi nereiver cezet masla zaşunçi yereveli temkera gserdenk minçayma serdetsink yanovka taniela movsesa yavaş so bir serdenk uruş didanma hansiyanos bo sarakyali hing dagarani movsesa yemnor gdagarani boosa asong Hutaya Kriston Eutyan Yergu Garevor Kırhavor Sünernen. Ays Martun Hantep İm Harkankız Yetiyatsumuz Ansahmane. Boğuz Harakyal Kriston Yaşhari Ammenin Paylun Astrını. Anormeç Astvadzayin Zorutyunu Gmiyana Gartma Patsarik Markayin Garotyunneru Ardatrelu Hamar Yezagan Ansnavorotyunma Bo Sarakyal Asdzo Martaner Badmutyan Ait Şerçanin Masnavor Betge Letsinelu Hamar Anor İmatsaganutyun Anor Uşaganutyun Dynamism Tapansik Angelsyun Օրնագելի բարեբաշխությունը, ասկասիրությունը, աշխատասիրությունը, գազմագերպչական և վարչական գարողությունը, զոհապերական հոգին, գործված աշխարհին հանդեպ ցուցաբերած փելնավորումը, եկեղեցիների և հավատացյալների հանդեպ ցույց տված գարեկցությունը և մտահոգությունը հատկություններ են, որ զինք բացարիք մեղը դարձնեն. Այս հիշվածներում վրա գրնանք ավելցնել դժվար բարականերու մեջ ցուցապերած հանդարդությունը և լավադեսությունը, անգարելի գացություներու առջև ցույց տված անսասան հավատքը և հարադևությունը, Քրիստոսի հանդեպ ունեցած բացարիք սերը և անսահման համարումը, Աստուծո խոստումներու հանդեպ ունեցած անվերաբախ վստահությունը, Աստուծո թակավորությունը երկրի վրա ամեն քնով իրականությունը դարձնելու իր վճռականությունը, հոգևոր ջանքի և կործի մեջ Սուրբ Հոգուն ներկործյան հանդեպ զգացած անմիջական պետքը իր հարցագուական ավետարանչությունը, aggressive evangelism, հոգևոր կործի սիրուն ամեն տեսակ վտանգներու հոժարելը, Ասոնք առաքինություններ են, որ քիչ անգամ իրարու քով գուկան նույն անձին մեջ։ Մենդեգոստեին և Քրիստոսի եկեղեցին հիմնվեցավ, նոր գրոնքը շատ գայր ժամանակի մեջ ժողովրդական դարձավ, բանջկը մեծ էր, մշակները քիչ, միշտ այդպես եղած է։ Ամբողջ փոքր ասյան մի Եվրոպան պատրաստ էին այս ավետարանը լսելու։ Ավետարանիչը պետք էր, որ ծրի փրկության այս լուրը դաներ գայսրության գլխավոր գետրոնները։ Անցյալ գրագի, երբ Մովսեսի մասին գխոսեինք, տեսանք, որ մեկը պետք էր, որ մասնավոր աբսպրանք թրվեր այդ տեսակ մեգումը և աստված աբսպրանք թրավ Մովսես մեջտեղ բերելու համար։ Հիմա նույն
Tişörtün hiç gıkırtmaya ne dera, Hristos Kristos. Mega bekle. Masnavar mega. Masnavar korzin hamar. Yabayt mega bekle masnavar abıs perdi, varav hedev miyin mek hat gırna ellal ait ansen. Örnek, ays ansı bekle ojdvazıla gartmi hadgüçünlerov. Bekle hıryarla, varav hedev avidaran araç hıryanerin gidi karoz bir, o hedo hetanosin. Bekle astvaza panagan usul uyumar, որ բսի հին գդագարանին գարենար կաստերի, որ Հիսուս Քրիստոս հրյաներին խոստացված Մեսյան էր։ Այս մարդը բետեր փիլիսոփայություն ուսանած ըլլար, որովհետև օրմը աթենքի մեջ հույն փիլիսոփաների հետ վիճապանության գիտի պելներ, և բետեր գարենար չատվին իրենց հետ։ Մինսկ, անունց ըսել, որ ես նորություն մտքիդեմ, որ թուք այդ նորության դեղյակ չեք։ Քրիստոս և անոր հարությունը։ Այս անցը բետքեր հունարին լեզվի հնուր ըլլար, որով հետև բադմության այդ շրջանին կալող լեզուն հունարին էր, նույնիսկ հոմայեցները, որան պոչ աշխարի գիշխեին կաշխադեին հունարին սորդիլ։ Ուրիշ բան ևս պետք էր, այս մարդը պետք էր հրոմայեցի քաղաքացի ըլլար, որ գարենար ազատորեն շրջիլ գայսության բոլոր գետրոնները, և նաև վայելեր իբրև հրոմայեցի քաղաքացի հրոմեական գայսության պաշտպանությունը։ Պետք էր երդասարդ ըլլար, աշխույժ ըլլար, գայդար ըլլար, առողջ ըլլար, որովհետև ձաներ կործ մոբիդեստանցներ այս մարդը բետեր գարենար բոգալ պոլոր այս ջնշումներուն։ Բետեր գազմագերպչական գարողություն մինար, որով հետև եգերսներ բիդուհումներ, և բետեր գարենար այդ եգերսները գազմագերբել։ Բետեր նաև արամերին և երպայուցերին կիտնար, որբեսի գարենար Բաղեստինի հրյաներին հետ խարապերիլ։ Որով հետև հրյաներին ոմանք արամերին նիսկ ուրիշներ անմին հումարին գխոսեին, մեր մարդը բետք է երբու կնալ կիտնար։ Մեր գգա, որ այս բայմանները ավիրյով գլեցն է, դարսոնցի սորոս, պայց թշպատավար այս մարդը Քրիստոսի ողերին թշնամին է, գուզե քրիստոնյայությունը մեջներին վերցնել, որով այսպեսի մեկը իբրև թեգնածու մեգավելով անգարելության մասին գխոսին, որ ժամանակ գգործենցինք, բայց դեր Իսուս այդպես չխորեցավ, լավ որ մեզի չիցկեց այդ ընդրությունը։ Սորս այս կործին մարդն է, բետք է Քրիստոսի գողմը անցնի, գծու պարեսեցինը գրնա նաև գծու Քրիստոնյանը պարնալ։ Եթե գրնար Մովսեսի նվիրվիլ, բետք է գարենա Քրիստոսի ալ նվիրվիլ։ Դամասկոս գերտար, անսյուպ առակելությունովմը, հոն կտնվող խավադացյանները պրնելու, գաբելու և զանանք երուսաղեն պրելու, պանդարգելու, չարչարելու և եթե բետ գլա մերցնելու։ Դամասկոսեն անմիջապես թուրս հարոցյալ դեր Հիսուս սողոսին երևցավ, եվսավ սողոս, ինչու զիս գհալածես։ Եվ սողոսավ դեր տնով ես, և ծայմը երինկենսավ ես կու հալածած նազովրեցի Հիսուս դեմ։ Մինչև այդ վարյան սողոս սխալ համարում ուներ, սխալ կաղապար ուներ Հիսուսի մասին,
Sein Chöljansatz, sein Gnivader Astuzo Tishnami, falls Eid war Janin Haskatsav, vor Sechaladzer, sein, vor ihm Gehaladzer, Urish Mege Chöj, Yeteboch, nun Inkem Jehova Astvatsan. Yabhon, Hokevor, Nirkin, Popotyanma yentargvetsav vor ming asigatarts kam abashkharutyun gegochenk hon sovos mek vargani mech an yerevagayli tarts ma yev popotyunma unetsav usav der inch guzes voronem hokis kezi Gurban lısel uzets. Եվ այդ վարգյանանս սարսոս գյանքի մեջ միայն մեկ նպատակ ուներ. Այս նազովրեցի Հիսուսը ու անոր ավիդարանը քարոզել մինչև աշխարհիս ծայրերը. Ինչպես իր գարողությունը սակիրճյան ստարը դագավին չէ հասած. Aske minçev hissun vatsun dar yaraç pejişk mı? Polor marmin pejişk gırlar. Vodgen minçev kılıh. Ayna denal boğuz bekker ırlar ayn inç var barakanera bahan çeyin. Anor zarayçun gönlün pajnel yerek kılhavor maseru. Avedaran çütün. Աշագերություն, աստվածապանություն։ Բոս հարակյալ նշանավոր է իպր ավիդարանիչ։ Հրած է երկու կլխավոր միսյունարական շրջաբոդույթներ և գարկմը ուրիշ այցորություներ։ Ճանցված է իպրև հետանուսներուն ավիդարանիչը և առաջին անցը եղած է փոքր ասյո Եվրոպայի փոլոր կլխավոր գետրոններուն մեջ Քրիստոսը քարոզող։ Եթե 30 գարջ դարիներու ընթացքին Քրիստոսի ավերանը թափանցեց այս հիշված հողամասերը, այդ գարելի եղավ իբրև արդյունք առակյալին անխոնչ աշխատանքին։ Առաջին միսյոներական շրջաբուդույդը պարնապասի հետ ըսկսավ և անլիոքի եգերծին ձակում արավ։ Այն ադեն ձոն բահելով և աղոտ կնելով ցերկ թրին անոնց վրա ու գրգեցին։ Անոնքալ Սուրբ Հոգին գրգված Սելևկյա իջան ու անգնաբով գիբոս կացին։ Առաջին թարու եգեղեցին այսպես կգրգեր իր ավիդարանիչները։ Պարնապաս գիբրացի լալուն համար պապակեցավ, որ գիբրացիները արդասահմանի առաջին ժողովուրդ լային աստուծո հոսկը լսող։ Գգարծանք, որ Սաղամինայի նավանքիս իջան հոս հրյաներու ժողովարան մեջ աստուծո հոսկը կարոզեցին։ Բոս հարակյալ կացած դեղը դեղերը նախ գերծար հրյաներուն ժողովարանը գպնդրել գգտներ և հոն հրյաներուն դեր Հիսուսը գներգայեցներ իպրև իրենց Մեսիան և աշխարի պրգիչը։ Պարնապաս երորդանկան գիբոս այցելեց Մարգոսի հետ և ավանցությունը գսե թե ներոյի շրջանին գիբոսի մեջ նահատակվեցավ և Սաղամինայի քովը իր անունով հույն օրթոդոքս եկեղեցին գա ուր թաղված է գսեն։ Առաջին միսյոնարական շրջաբոդույդին փոքր ասյո գլխավոր քաղաքներ այցելեց, իսկ երկրորդ շրջաբոդույդին, որ Շիղայի հետ ըրավ Եվրոպայի գլխավոր կետրոնները։ Երկու շրջաբոդույդներն շատ արդյունաբեր եղան, բազմաթիվ այրեր ու գիներ աբաշխարեցին, ասոնք հեթանոսներ էին, ասոնք գրաբաշներ էին և Թեսաղոնիկեցիս թուղթի մեջ գսե անոնք իրենց գուրկերը մեկ գող մեծեցին և գենտանի աստվածը բաշտելու ըսկսան։ Եվ բազմաթիվ եկեղեցիներ հիմնվեցան։ Աբաշխարոներ իրենքալ անցնական ավին դարանչությունով քյուղերու և քաղաքներու մեջ եկեղեցիներ հիմնեցին։
այս անձնական ավետարանության մասին մենք վերջերս գծանրանանք եւ այն ադեն իսկ այս անձնական ավետարանությունը շատ կորց դեսավ որովհետեւ մեկ հոգեին կարոզելով աշխարհ քրիստոնյա չի գնարթանալ բայց երբ մեկ հոգին հիսուն հոգի ամաշխարության պատճառ գրլա եւ այդ հիսուն հոգին անձնական ավետարանություն գնեն այս անգամ հիսունը մեկ ավետարանիչներ մեջտեղ եկած գրլան այս է քրիստոսի պրոգրամը հայդակիրը աշխարհի ավետարանության համար եւ մենք իբրև հավատացյալներ պետք է կարևորություն տանք անձնական ավետարանչության Աստված մեզ բերեց, որպեսզի մենք այլ երթանք ուրիշները Քրիստոսի առաջնորդենք, ուրիշներն էլ փրկության առաջնորդենք. Այդ օրերուն ավետարանչությունը շատ դժվար էր. Հիմնական ավետարանչությունը պարտադրման այդ ավետարանչության պիկնիկի թաշտահանտեսի փորձառություն է. Հիմնական մեզ փոխադրության միջոցներ չկային և Արաքյարներ, ավետարանիչներ, մեկ քաղաք է մյուս քաղաք, մեկ գյուղ է մյուս քաղաք, ճամփորդները պետք էր քալելով ընեին. Անոնք իսկապես քին մղջավճար էին իրենց ուրած ավետարանության համար. Ուրիշ բաննալ, որ շատ սուղի գնստեր ավետարանիչներուն վրա, ժողովուրդներուն հակարակությունը ուհալածանքն էր. Մի կողմին հրեաները ասոնք գահլածեին, մյուս կողմին հեթանոսները. Ավետարանչին դեմքը շարունակ վտանգի մեջ էր. Անգամ այնպես քարգործեցին առակյալը, բոս առակյալը, որ մեռած գարձելով դարին քաղաքեն դուրս աղբագույտի վրա նետեցին. Այդ պատմությունը գտնեք Կորց քարակելոս 14-րդ գլխի մեջ. Երկրորդ, բոս առակյալը նաև նշանավոր իբրև աշակերտող, Bible teacher, իբր վարդապետ. Ավետարանիչը անաբաշխարներուն Քրիստոսի փրկությունը կարոզե։ Վարդապետը աբաշխարներուն հոգևոր կյանքի կանոնները և վարդապետությունները կսորվեցնե։ Ասոնց երկու քնար կարևոր են և երկու քնար պետք է հավասարապես շեշտվին։ Ավետարանչությունն ամուսինեն հետո այդ քաղաքի մեջ բոս առակյալ շրջանը կգնար որպեսի աբաշխարոները հոգևոր կյանքի մեջ հաստատե ու հոս շատ ժամանակ աշակերտներուն հետ գեցան Կորց քարակելոց 14-27-ը Մեր դերը ի վերջին պատվերը գուդարսավ ուրեմն կացեք բոլոր ասկերը աշակերտեցեք Մգնեցեք ժամանք հանուն հոր և բորդվով Եվ հոգվում սրպա սորվեցեք անունց, որ այն ամեն բաները բահեն, ինչ որ ես ձեզի պատվիրեցի, Մատթեոս 28:19-20. Եվ որպեսզի մենք այլ օգտվենք իր եկեղեցներուն ասածներեն, նամակներ կրացի այդ շրջանի եկեղեցներուն, որոնք նոր կդագարեն մաս կգազմեն և որոնք ունենք մեր ցերկերուն մեջ ու կգարտանք. Անոնց մեծ մասը բարեբաշտական բնույթ ունին և ոմանք այլ եկեղեցավարչական բնույթ, օրինակ գորընթացված գրված նամակները այդ վերջին նպատակի կծառայեն։ Եվ այս թուղթերը, որ Բոհոս առաքյալը կրած է, իսկական քանցեր են, որոնք առաքյալին միտքը, հոգին ըսկացումները կներկայացնեն և կծուցնեն հոգևոր այդ բարձր աստիճանը, որոն ինք հասնելու աշխարհ և որոն հասցնելու աշխարհ եկեղեցիները։ Իր թուղթերը նաև մեզի գաղափար մտան առնչագետ Սյուրչյանի մեջ դիրող գացության մասին ու այդ սխալ գացությունը սրպակվելու համար առաքյալին կործածած փաստարկությունները։ Քրիստոսի ավետարանին նպատակը այդ է, կիծեն ելած մարդը ետ շիտակ կիծին պերել, աստճահետ մարդոց արված հարապերությունը նորոքել ու այդ հարապերությունը մարդու և աստծո միջև վերա հաստադել։ Երոտ, բոս արգել նայ նշանավոր իպր աստվածապան, իր թուղթերուն մեջ,
ծրված ագնարգություններին գարելի է հավատալ հանկանակ մը շինել։ Քրիստոնեական հիմնական բարձրություններու մասին Բողոս Արաքյալ շատ օգտակար եղած է։ Աստվածապանություն, Քրիստոսապանություն, եկեղեցապանություն, Սուրբ Օգնության բարձրությունը, ապաշխարության հոգեպանությունը, սրբացում և ասոնցման ուրիշ հիմնական նյութեր մեզի հասան իր թուղթերու միջոցով։ Եթե այդ թուղթերը չլային, մենք այս նյութերու մասին բացարձակ որևէ կապար գիտություն պիտի չունենայինք։ Շատ մեծ է մեր բախտը այս մարդուն հանդեպ։ Երբ ասոն մեզի կներկայացնե Քրիստոսի մարմինը եղող եկեղեցվող խորհրդին բացատրությունը, մարդկության խորհրդին բացատրությունը, իբր իր անձնական գաղափարը չներկայացներ, չսեր ըստ ինձի, ես այնպես կխորհրդեմ, որ եթե իմ գաղափարս հարցնելու օրինակ չէ, այդպես չսեր, այլ ինչ կսե, ինձի այս խորհուրդը հայտնությունով ցուցվեցավ, որ չլաթը հպարտանամ շատ հայտնություններու համար։ Ինչ որ մեզի փոխանցեց, այդ բաներուն հարազատ ըլլալուն գրնանք վստահ ըլլալ, որովհետև ասոնք անձնական գաղափարներ չեն, ասոնք Քրիստոսի գոմե ուղղակի իրեն հայտնված գաղափարներ են, ճշմարտներ են, որոնք մեզի կփոխանցե։ Եվ ասիգա իր խոսքերուն արժեք դուդա։ Առաջին և երկրորդ Թեսալոնիկացի և առաջին Կորինթացի 15-րդ գլխուն մեջ հիշվող մի քանի համարներեն վաղ ճանապարհական կարևոր դեպքերու մասին հստակ գաղափար մը գրնանք դուրս հանել, օրինակ հափշտակության մասին, պարաբորյալ մարմնի մասին, ինչ որ ամբողջ տանելի մարգարեության են ու Հովհաննես աստվածաբանի հայտնության են, պիտի չգնայինք դուրս հանել։ Գրեն գբարդինք բարձ շնորհքով եղող փրկության վարդապետությունը, որ Հռոմայիցիս և Քահանայիցիս թուղթերու մեջ մեզի կներկայացնե։ Եվ 13 թուղթերը, 14 եթե Եբրայեցիս թուղթնալ իրեն վերակրենք, նոր գդագարանի որնահարը կգազմեն և աստվածապանության հիմը։ Եթե գրնա մեգում մասին ասվիլ, որ թեպետ մերած է, բայց գաբրի, գխոսի և գխորձ է, այդ մեգը Բողոս Արաքյալն է։ Եվ այս մեծ հաջողության գաղտնիքը մեզի գահիտնե Ֆիլիպեցիս 4:13-ի մեջ։ Ամեն բանի կարող են Քրիստոսով, որ զիս զորացնե է։ Այս էր Բողոս Արաքյալին հաջողության գաղտնիքը։ Արաքյալի համար քրիստոնեությունը Քրիստոս է, Քրիստոս քրիստոնեության մարմնացումն է, իր ուղղությունը անգեգարն է, իր ներշնչումը անգեգարն է, իր զորությունը անգեգարն է, Քրիստոս իրեն իմաստություն, արդարություն, փրկություն և սրբություն եղավ։ Քրիստոսի միանալով Արաքյալը հյուրեական, ատոմական, ուժե ավելի զորավոր ագիմը միացած եղավ։ Քողոջուն Աստծո, Քրիստոս Բողոս Արաքյալին մենաշնորհը, մոնոպոլը չէ միայն, մենք էլ իրավունք ունինք այդ ագին միանալու, մենք էլ բարձ հավատացյալներս իրավունք ունինք գսեն հյուրեական ուժեն ավելի զորավոր եղող Քրիստոսի ագին միանալու և այդ զորությունը Քրիստոսի հետ բաժնեցելու։ Ուրեմն մեզի համարալ հույս կա։ Եթե Բողոս Արաքյալ մեզի պես մարմնի մեջ ապրող մեկը, աննպաստ պայմաններու տակ ապրող մեկը, ժխտական պայմաններու տակ ապրող մեկը, ամեն տեսակ դժվարություններու հանդիպող մեկը, եթե գրցավ
այս տեսակ հաջողություններ ցերծկել, որ կանավելի մենք, որ շատ ավելի նպաստավոր պայմաններով դակ գաբրինք, պետք է գարենանք ավետարանչական մարզի մեջ հաջողություններ ցերծկել. Եթե Քրիստոս ծով է, մեզի համար հույս կա, որ մենք ալ գրնանք պաններ մը ընել Աստուծո պարկեն համար։ Եվ դերը մեզ կարողացնե, որպեսզի այն օրը ամոթով չմնանք Աստուծո առջև։